Դերասանուհի Լուիզա Ներսիսյանը այն հայտնիներից է, ում այս տարիների ընթացքում վերագրվել են ամենատարբեր տեսակի միջամտություններ ու վիրահատություններ։ Լուիզան, սակայն, օրերս հարցեր կան հարցեր հաղորդման ընթացքում խոսել էր այդ թեմայի մասին ու նշել. «Դիմել եմ միայն մեկ պլաստիկ վիրահատության քիթս եմ վիրահատել մեզ մոտ Հայաստանում. Մեր մասնագետներին վստահում եմ, կոսմետիկ միջամտություն անելը վիրահատություն չէ, բայց միշտ վերագրում են վիրահատության. Մաշկի խնամքի տարբեր ձևեր կան, որոնք առանց դենակի տակ մտնելու ճիշտ շտկումներ են անում. Հիալուրոնաթթուն ներարկում են մաշկի մեջ, որ մաշկին ձգվածություն է տալիս. Ի դեպ, տղամարդիկ էլ են անում, տարիքի հետ քեզ պետք է թարմացնես. Տարին մեկ կամ երկու անգամ արվում է այդ պրոցեսը». «Իրականում մարդիկ որքան որ մտածում են իմ մասին, ես այդքան չեմ հետևում ինձ. Կուզեի իհարկե այդքան շատ ժամանակ տրամադրեի ու կարողանայի մանրակրկիտ ինձնով զբաղվել. Ես կարողանում եմ պահի տակ կողմնորոշվել, հրաշքներ գործել ու լավ տեսք ունենալ. Ամբողջ օրը դրանով չեմ զբաղվում. Իմ մասնագիտության թերություններից է, որ անկախ իմ կամքից սկսում եմ արագ ապրել. Արագ շպարվում եմ, արագ պատրաստվում եմ. Կես ժամում կարող եմ պատրաստվել և տանից դուրս գալ, բայց օրեր են լինում, որ ողջ օրն անցկացնում եմ գեղեցկության սրահում», պատմել է դերասանուհին։ Նշենք նաև, որ տևական ժամանակ լուրեր էին պտտվում, որ Լուիզա Ներսիսյանն ու Հրանտ Թոխածյանը ամուսնալուծվել են, ու իր հարցազրույցներից մեկի ընթացքում Լուիզան անդրադարձել էր նաև այդ թեմային, դրա մասին խոսել էր նաև նրանց դուստրը, Լիլիթը։ «Իհարկե սկզբում անսովոր էր, նեղվում էի ու ասում, ախր ոնց, աշխարհի ամենահամեր աշխընտանիքն ունեմ, հիմա չեմ էլ կարդում, ոչ էլ ուշադրություն եմ դարձնում»։ Իսկ ահա Լուիզան նույն թեմային անդրադառնալով նշել էր, որ սոցիալական էջերում համատեղ լուսանկարներ չունեն, քանի որ Հրանտ Թոխածյանը չի համաձայնում լուսանկարներ և միայն շատ տարիներ առաջ են համատեղ նկարվել, իսկ ահա բաժանման լուրերի մասին խոսելիս նշել էր. «Արդեն սովորել եմ այդ լուրերին ու մեզ բացարձակ չի հետաքրքրում. Հանրային մարդը պետք է սովոր լինի նման խոսակցություններին. Պարզապես մարդկանց թեմա է պետք, որպեսզի լցնեն իրենց կյանքը. Ես երբեք չեմ նի արթայնացել հանդիսատեսի ավելորդ ուշադրությունից, երբեք չի եղել, որ կապի շոն հակնեմ, որ հանկարծ ինձ չճանաչեն, նմանատիպ բաներն ինձ համար չեն, մարդասեր եմ ու ինձ հաճելի է բոլոր տեսակի ու ժանրի մարդկանց հետ առնչվել. Միակ բարդությունն այն է, որ Հրանտ Թոխածյանը նկարվել չի սիրում, բայց քանի որ ինքն էլ մարդասեր է, երկրպագուները երբեք չեն զգա, որ նկարվել չի սիրում»։ Լուիզան նշել էր, որ ինքը Հրանտին կարողանում է գոհացնել. «Իմպրովիզներն անպակաս են, բայց որ ասեմ, տնային տնտեսուհու կերպարի մեջ եմ մտնում, չի ստացվում, բայց համեղ եմ պատրաստում ու աման լվանալու վատ մոլուցք ունեմ»։ Իսկ ահա խոսելով դստեր Լիլիթի հետ հարաբերությունների մասին և մայր դուստեր մոդելի մասին, Լուիզան նշել էր. «Շատ հարցերում համակարծիք ենք առօրյայից մինչև ստեղծագործական, քանի որ միշտ միասին ենք, նույն թեմայի մեջ ենք, իսկ բախումներ լինում են այն ժամանակ, երբ հայացքներն այլ են լինում, եթե միասին փորձում ենք բարի ու լավ բանան անել, տարաձայնություններ չեն լինում, լինում են առողջ բանավեճեր»։ Գուցե զարմանալի թվա, բայց Լիլիթը կարողանում է իրեն կողքից դիտարկել, ենթադրենք ինչ-որ քայլ արեց, որը թինեյջերական դրսևորում էր, միանգամից կողքից իրեն նայում ու ասում է. «Լսիր, ոնց որ են թինեյջերներից լինեն, որ փակվում են սենյակում ու ասում իրենց չխանգարեն»։ Նա կարողանում է առողջ դատել ու հասկանալ, ինչ է կատարվում։ Գուցե պատճառը նա է, որ 3 սերունդ կա տանը, պատճառը նաև թերևս դերասանական միջավայրում լինելն է, որտեղ հոգեբանական վերլուծությունները շատ են, քննարկում ենք, թե ինչն է կերպարին դրդել այդ քայլին, հետևաբար նման վերլուծությունները հնարավորություն են տալիս իր եսը վերլուծել։ Լուիզա և Հրանտ Թոխածյանի միջև 19 տարվա տարիքային տարբերություն կա և անդրադառնալով այն հարցին, որ ինքը ավելի ակտիվ է և չի նեղվում Հրանտի պասիվությունից, Լուիզան ընդգծել էր. «Չէի ասի պասիվ է, շատ դեպքերում ինքն է ավելի ակտիվ, տարիքային տարբերությունը երբեք չենք զգացել, իսկ ինձ համար կարևոր է ներդաշնակությունը, երկար տարիներ միասին ապրելով արդեն կարողանում ես հասկանալ դիմացինդ ինչով ու ինչպես է շնչում»։ «Դե եթե իմ հետ ամուսնացավ, ես էլ իր հետ ամուսնացա, իսկ իրականում լինել այս ասպարեզում ու չլինել տեսակով վատ իմաստով դերասան, այլ լինել տղամարդ դժվար է գտնել. Դերասանները մի վատ հատկանիշ ունեն, նարցիսիզմ, որն ավելի կանացի դրսևորում է, այդ դրանից Հրանտը ձերբազատված էր. Ընտրելով այս ճանապարհն ինձ համար կարևոր էր, որ կողակիցս հասկանար, ինչ է թատրոնն ու իր դրսևորումներում ստեղծագործող լիներ առօրյան ճիշտ կառուցելու համար. Իհարկե կենցաղային բախումներ
լինում են, բայց դրանք անցողիկ հիմար բաներ են, որոնց վրա չի կարելի անգամ ժամանակ ծախսել։ Պետք է պարզապես կյանքը սիրել ու կյանքի ամեն մի վայրկյանը գնահատել, փորձելով առավելագույն դրական հույզեր տալ։ Անկեղծ, որպես դերասանուհի ուզում եմ էքսպերիմենտներ անել, բայց չես կարող մեղադրել ռեժիսորներին։ Մեր դաշտը հագեցած չէ նոր ֆիլմերով, նոր նախագծեր քիչ են լինում։ Դրա համար, երբ ինչ-որ նախաձեռնություն է լինում, միանգամից մտածում են ինչներ ստացված, քանի որ պրոդյուսերները ձախողում չեն հանդուրժում։ Հիմա որոշել եմ իմ տեղում լինելու փորձել իմ աշխատանքում անել առավելագույնը։ Երբ մեր կարողություններից դուրս այլ պլաններ ենք ունենում, օրինակ փորձում ենք ազգը փրկել, այդ ժամանակ ձախողում ենք, փորձում եմ փոքրիկ բաներով ինձ ուրախացնել։ Տխրությունը գրավի չէ, այդպես քեզ մատնում ես պարապության թևաթափես լինում, դու կարող ես ուղակի նստել, սկալ ու կգան մարդիկ, որոնք կյանքը սիրում են ու քեզ կհանեն քո տեղից։ Պետք է կարողանալ պայքարել, հաղթել ու լույս սփռել, նշել էր դերասանուհին։ Արծաթել կան, այս դու ինչը դրեցի։ Չորը, բարի օր բոլորին։ Այդ փայլը մենակ տակը դրեցի։ Վերևը որսեն շատ սիրում են լուսավոր։ Ես ուզում եմ դեմ վիշտանին։ Օքեյ։ Ինչ էի խոսք դրել։ Ու քեզ հիմա ինչ ես խոսում։ Եվ կվերջացնեք։ Չիս 5 մինուտ, 5 րոպե։ Սպասում եմ, բարև ձեզ։ Սպասելու ընթացքում ասեցի լայվ մտնեմ, որտեղ հոգնում եմ, էլի սպասելուց։ Դուք էլ իմ հետ սպասեք գոնե։ Եվ կվերջացնեք։ 5 րոպեից, 5 րոպեից ասում են, արդեն 15 րոպե առաջ վանից։ Բարի օր բոլորին։ Շնորհակալություն հեռախոսների ներողքում։ Շնորհակալություն։ Գեղեցիկ էքը քյով ագրվում էլի, գյով ուտում է, ուրիշ բան է հասկացվում, փոխեք։ Մերսի։ Բյութի ֆաբրիկում է, վերջացրել են մեյքափին, շատ վաղուց, բայց չգիտես ինչի, ես դեռ էստեղ եմ։ Ասեմ, ով է արել մեյքափը, մի րոպե միայն ցույց տամ էլի։ Էս հրաշքանձնավորությանը։ Էսի։ Այն լավն է, չէ՞։ Մեյքափ Սեդուլն է անում, մեյքափը այ նկարարումից մի անգամից եկել եմ։ Բարև ձեզ։ Լուիզա Ներսիսյանը, Թերեզա Մարտիրոսյանը, Արմինեն, Բիկան, Բիկանը, որպես լուսանկարը, Բիկան, Իրինան, Լուիզա Ներսիսյանը, Անգելիկան, ձեր անգամ ես ասել։ Շատ շնորհակալ եմ, որ իմ 10 տարվա շատ սիրուն կադր եմ բնացրել, գիտես չէ։ Դուք զգում եք, որ 13-ում ենք, պրոստը կանգնած ենք ու չենք շարժվում։ Արդեն 10 րոպե կանգնած ենք 13-րդ հարկում, խմածում ենք։ Ու մենք շատ լավ ենք զգում։ Ավարտվեց 3-ում, բայց մեր 3-ում դեռ չի ավարտվել։ Մեր շարունակում է մի քանի location։ Հետևեք մեզ։ Իմանակ։ Սա էր խոստացած հրապարակը, սա էր խոստացած պտույտը։ Ինչ պտտվի, կանջատես, որ չիմանան ուր ենք գնում։ Վերջապես հասանք։ Էվա, ծնունդը շնորհավոր։ Կարճ էր, բայց հասցրեցինք վայելել մթնոլորտը, իսկ հիմա շարժվում ենք առաջ մեր գործերով։ Դուք կապշեք, եթե իմանաք, թե ուր, այ իրոք կապշեք, որ այս ժամին մենք ուր ենք։
Հասանք, վերջապես հասանք։ Իսկ ուր իհարկե նկարահանել, ուր պիտի մենք գնանք։ Այդ ուր պիտի գնանք։ Ահա այստեղ են։ Եկի մի հատ ուշացրանալները։ Ձեզ ենք սպասում, ժողովուրդ, ուր եք, մենք սիրում ենք ձեզ։ Գյուզին էլ պրակտիկան չեք ուշանում։ Վերջ։ Երկար ու արդյունավետ օրը կարող ենք համարել փակված։ Բարի գիշեր բոլորին։ Ուսամ Ժաննան էլ արդեն հասել տուն։ Մինչ վաղը։ Երկու տարբերակ կա։ Մեկը այստեղ թռնում ենք։ Երկրորդը աստիճաններով կամած աշխում ենք, թխում գնում ենք։ Հիմա որ մեկը։ Մենք ընտրեցինք երրորդ տարբերակը։ Լիլիթին թողնում եմ այստեղ, ես գնում եմ փողը բերում եմ։ Այդ երրորդ տարբերակը։ Ընտրեցինք երրորդ տարբերակը։